Հատակագծում Տիգրան մեզ Պողոտա խորենացի վագատան գեղոս հաշմերը տեղում է, որտեղ նորակարույց շահագորդման հանցնվող բարող սասարը։ Այս շինությունը 6 արկանի է, ու թանուր 12,400 մետր դարաժասնում Գոյություն ունեցող չինի շրջապատող միջավայրի հետ վերջինիս մուտքային հանգույցների հարմարավետ կապում է։ Թվով 3-8 նախատեսված է Տիգրանից Պողոտայի խորենացի փողոցի կողմից։ Համալի դեպ հագեցված է ինժեներական և ապահովագրային միջազգային ստանդարտներին համապատասխանող համակարգը։ Եվս 2 բարքը Մշակույթը մոլերի ձևավորվեց, այսօր ևս